Հորիզոնը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով բարև ձեզ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում այս պահին սկսվում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ Սիլվա Մարկոսյանի ճեպազրույցը։ Նա ներկայացնելու է ժամը 14-ի դրությամբ ընտրությանը մասնակցած մարդկանց թվի վերաբերյալ տվյալներ։ Մենք միանում ենք հանձնաժողովի տեղեկատվական կենտրոն։ Ավել ընտրող ունեցող համայնքների։ Այս պահին խոսքը կփոխանցեմ կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ Սիլվա Մարկոսյանին, խնդրելով, որ վերջինս ներկայացնի նշյալ տեղեկությունները։ Շնորհակալություն։ Տեղեկատվությունը տրամադրվում է ըստ մարզերի և Երևան քաղաքի սկզբում, այնուհետև ըստ մարզկենտրոնների և 10,000-ից ավել ընտրող ունեցող համայնքների։ Երևան քաղաքում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 859,000 է, 14.00-ի դրությամբ քվեարկությանը մասնակցել է 251,504 քաղաքացի, 29.28%. Արագածոտնի մարզ, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 117,472 է, մասնակիցների թիվը 28,987 կամ 24.68%. Արարատի մարզ, 223,360 քվեարկելու իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել է 58,767-ը կամ 26.31%-ը։ Արմավիրի մարզի 235,840 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 51,536-ը կամ 21.85%-ը։ Գեղարքունիքի մարզի 189,527 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 46,268-ը կամ 24.41%-ը։ Լոռու մարզի 233,552 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 61,081-ը կամ 26.15%-ը։ Կոտայքի մարզի 242,022 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 66,645-ը կամ 27.54%-ը։ Շիրակի մարզի 226,763 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 47,969-ը կամ 21.15%-ը։ Սյունիքի մարզի քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 109,726 է, մասնակիցների թիվը 36,619 կամ 33.37%։ Վայոց Ձորի մարզի 46,620 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 13,568-ը կամ 29.1%-ը։ Տավուշի մարզի 109,690 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 32,682-ը կամ 29.79%-ը։ Այժմ տեղեկատվությունը տրամադրվում է ըստ մարզկենտրոնների և մարզում ընդհանուրը վերջում հիմա էլ կարող եմ ասել, ընդամենը 2,593,572 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 695,626-ը կամ 26.82%-ը։ Այժմ տեղեկատվությունը տրամադրվում է ըստ մարզկենտրոնների և մարզում 10,000 և ավել ընտրող ունեցող համայնքների։ Երևան քաղաք 859,000 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 251,504-ը կամ 29.28%-ը։ Աշտարակ 19,545,000 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից մասնակցության թիվն է 4,673-ը կամ 23.91%-ը։ Ապարան քաղաք 17,982 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից մասնակիցների թիվն է 5,484-ը կամ 30.5%-ը։ Արարատ քաղաք 13,756 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից մասնակցության թիվն է 4,074-ը կամ 29.62%։
Արտաշատ 21495 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից մասնակցության թիվն է 5472 կամ 25.46%, Մասիս քաղաք 16974 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից մասնակցության թիվն է 5184 կամ 30.54%, Արմավիր քաղաք 29472 իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 7168-ը կամ 24.32%, Էջմիածին 46381 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 11047 քաղաքացի կամ 23.82%, Գավառ 22704 քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 4487-ը կամ 19.76%, Մարտունի քաղաք քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվն է 10349, քվեարկությանը մասնակցել է 2872-ը կամ 27.75%, Սևան քաղաք քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվն է 19848, մասնակիցների թիվը 5697 կամ 28.7%, Վարդենիսի 10565 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 2692-ը կամ 25.48%, Ալավերդի 18805 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 4909-ը կամ 26.1%, Սպիտակ քաղաքում 13269 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 3622 քաղաքացի կամ 27.3%, Ստեփանավան քաղաքի 14619 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից մասնակիցների թիվն է 3439 կամ 23.52%, Վանաձորի 93705 իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 25201 քաղաքացի կամ 26.89%, Տաշիր քաղաք 12411 քաղաքացուց քվեարկությանը մասնակցել է 3079 քաղաքացի կամ 24.81%, Աբովյան քաղաքում 44943 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 11068 քաղաքացի կամ 29.8%, Եղվարդի 19796 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 5505 քաղաքացի կամ 27.81%, Հրազդան 43975 քաղաքացուց քվեարկության մասնակցել է 12300 քաղաքացի կամ 27.97%, Չարենցավան քաղաք 29912 քաղաքացուց քվեարկության մասնակցել է 7529 քաղաքացի կամ 25.17%, Ախուրյանի 13230 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացուց քվեարկության մասնակցել է 2601 քաղաքացի կամ 19.66%, Անի քաղաք 17100 քաղաքացուց քվեարկությանը մասնակցել է 3823 քաղաքացի կամ 22.36%, Արտիկ քաղաքի 15295 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 3767 քաղաքացի կամ 24.63%, Մենք միացել էինք կենտրոնական ընտրական հանձնաժողով, որտեղ ներկայացվում էին ժամը 14-ի դրությամբ ընտրությանը մասնակցած մարդկանց թիվը, և կշարունակենք պարբերաբար միանալ հանձնաժողով։ Իսկ մինչ այդ, ոստիկանությունից տեղեկացնում են, որ այսօր առավոտյան ժամը 8:30-ին ոստիկանության Մասիսի բաժնում ահազանգ է ստացվել, որ Ազատաշեն գյուղի թիվ 11 կոտորակ 11 ընտրատեղամասում գրակոցներ են հնչել։ Դեպքի վայրի ժամանել ոստիկանության օպերատիվ խումբը պարզվել է, որ ընտրատեղամասից դուրս տեղի ունեցել վիճաբանություն ԲՀԿ-ի և վերել
կուսակցությունների ներկայացուցիչների միջև, ինչի ժամանակ գազային ատրճանակից կրակոց է հնչել։ Ատրճանակը վերցվել է, հանգամանքները պարզվել են, կատարվում է քննություն։ Հիշեցնեմ, սա ոստիկանության պաշտոնական հաղորդագրություններ դեպքի մասին։ Այսօր առավոտյան ժամը 8-ից մինչև 12:30 ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում արձանագրվել է ընտրախախտումների 21 դեպք, որոնցից որպես հանցագործության վերաբերյալ հաղորդում ընթացք է տրվել 7 դեպքի, իսկ 14-ը չեն պարունակել առերևույթ հանցագործության պարունակող հատկանիշներ։ Այս մասին կենտրոնական ընտրական հանձնաժողովում ասուլիսի ժամանակ հայտնել է ոստիկանության շտաբի պետ Արմեն Մկրտչյանը։ Ըստ տվյալների 7 դեպքերից մեկը գրանցվել է Երևանում, մյուսները մարզերում։ Դրանք վերաբերել են մեկից ավելի անգամ քվեարկելուն, քվեարկության գաղտնիությունը խախտելուն, գույքը դիտավորությամբ վնասելուն, մարմնական վնասվածքներ հասցնելուն։ Հինգը եղել են ընտրական իրավունքի խախտումներ, երկուսը այլ բնույթի։ Նա ներկայացրել է նաև նախընտրական քարոշչության շրջանում արձանագրված դեպքերը։ Ընտրությունների նախընտրական քարոզարշավի ընթացքում տեղի ունեցած իրավախախտումների վերաբերյալ ստացված տեղեկություններով մինչև քվեարկության օրը այսօր Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում արձանագրվել է 246 դեպք, որոնցից որպես հանցագործության վերաբերյալ հաղորդում Հայկրական դատավարության օրենսգրքի 180-181 հոդվածների կարգով ընթացք է տրվել 124 դեպքի, իսկ 120-ը չեն պարունակել առերևույթ հանցագործության հատկանիշներ և ստուգվում են որպես պատահար։ Նշված առերևույթ հանցագործության 124 դեպքերից 30-ը գրանցվել են Երևան քաղաքում, իսկ մնացած 94-ը Հանրապետության մարզերում։ Սյունիքի մարզ 20 դեպք, Շիրակի մարզ 13 դեպք, Եղարքունիք 12, Արարատ 12, Վայոցձոր 7, Արագածոտն 7, Լոռու մարզ 11, Կոտայք 6, Տավուշ և Արմավիր 3-ական։ Ստացված հանցագործությունների վերաբերյալ 124 հաղորդումները հիմնականում վերաբերվել են ընտրակաշարք ստանալուն, տալուն, առաջարկելուն, խոստանալուն, տրամադրելուն 35 դեպք, ընտրողի ազատ կամքի իրականացմանը խոչընդոտել 15 դեպք, նախընտրական քարոշչությանը մասնակցելուն հարկադրել կամ խոչընդոտելը 16 դեպք, լրագրողի օրինական մասնագիտական գործունեությանը խոչընդոտելը 2 դեպք, գույքի դիտավորությամբ վնասել է 27 դեպք, եթե 27 դեպքերից 25-ը դրանք քարոշչական պաստառների վնասման դեպքեր են։ Խուլիգանության ծեծի և սպառնալիքի 15 դեպք և այլ բնույթի դեպքեր 13։ Արձանագրված դեպքերից 67-ը ընտրական իրավախախտումներ են, իսկ 57-ը ունեն այլ բնույթ։ 124 նյութերից ոստիկանությունում հարուցվել է 9 քրեական գործ, երկուսով որոշում է կայացվել քրեական գործի հարուցելը մերժելու մասին, 25-ը ուղարկվել է նախաքննություն, 95 դեպքով նախապատրաստվում են նյութեր։ Պատահարի 122 դեպքերից ըստ տարածքային բաշխվածության արձանագրվել է հետևյալ պատկերը. Երևան 29, Լոռի 29, Սյունիք, Գեղարքունիք 12-ական, Արարատ 9 դեպք, Արմավիր 5, Արագածոտն 3 և Կոտայքի մարզ 1 դեպք։ Նշված պատահարի դեպքերից 24 անհիմն լինելու պատճառաբանությամբ թողնվել են անհետևանք, 5-ը վերագրանցվել են որպես հանցագործության վերաբերյալ հաղորդում, 95-ը գտնվում են ստուգման փուլում։ Լինելու պատճառաբանությամբ թողնվել են անհետևանք, 5-ը վերագրանցվել են որպես հանցագործության վերաբերյալ հաղորդում, 95-ը գտնվում են ստուգման փուլում։ Ներկայացնելով այսօրվա դեպքերը, այսօր սկսած ժամը 8:00-ից մինչև այս պահը արձանագրվել է 21 դեպք, որոնցից որպես հանցագործության վերաբերյալ հաղորդում քրեական դատավարության օրենսգրքի 180-181 հոդվածների կարգով ընթացք է տրվել 7 դեպքի, իսկ 14-ը չեն պարունակել առերևույթ հանցագործության հատկանիշներ և ստուգվում են որպես պատահար։ Առերևույթ հանցագործության հատկանիշներ պարունակող 1 դեպքը գրանցվել է Երևանում, իսկ մնացածը Հանրապետության մարզերում։ 7 հաղորդումները հիմնականում վերաբերել են մեկից ավել անգամ քվեարկելուն 4 դեպք, քվեարկության գաղտնիության խախտելը 1 դեպք, գույքը դիտավորությամբ վնասելը 1 դեպք, մարմնական վնասվածք 1 դեպք։
Արձանագրված դեպքերից 5-ը ընտրական իրավախախտումներ են, 2-ը այլ բնույթի։ Քվեարկության օրն արձանագրված խախտումների վերաբերյալ առավել մանրամասն տեղեկատվություն ոստիկանության կողմից կներկայացվի ընտրությունների ավարտից հետո։ Ուղղակի կուզենայի նշել, որ հունիսի 19-ից ոստիկանությունում գործում է շուրջօրյա թեժգիտ ծառայություն, և այս պահի դրությամբ մենք ունենք 24 ահազանգ, որոնք վերաբերվել են ընտրական անգամ։ Այդ կապակցությամբ ընտրողների ցուցակները պատշաճ կերպով վարելու նպատակով մշտապես աշխատանքներ են իրականացվել տարածքային զինվորական կոմիսարիատների և քրեակատարողական ծառայությունների հետ, ժամկետային զինվորական ծառայողների և դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով ազատազրկման դատապարտված և քրեակատարողական հիմնարկում պատիժը կրող քաղաքացիների տվյալները բնակության պետական ռեգիստրի հաշվառումից հանված լինելու հանգամանքը պարզելու և անճշտություններն ուղղելու համար։ Հայաստանի Հանրապետությունում բնակչության թիվն ըստ բնակչության պետական ռեգիստրի տվյալների կազմում է 3,380,653 մարդ։ Հայաստանի Հանրապետության ընտրողների ռեգիստրում ընդգրկված 21 թվականի հունիսի 25, այսինքն այսօր, կայանալիք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրությունների ընտրական ցուցակներում ընդգրկված ընտրողների ընդհանուր թիվը կազմել է 2,578,678 ընտրող, որից այլ համայնքի հաշվառում ունեցող ըստ հաշվառման վայրի ընտրողների ցուցակից ժամանակավորապես հանված և ըստ գտնվելու վայրի ընտրական տեղամասի ընտրողների ցուցակ ընդգրկված անձանց թիվը 16,563 է, որից 8,207 ընտրական տեղամասային հանձնաժողովի անդամներ են։ Հայաստանի Հանրապետությունում հաշվառում չունեցող ընտրության օրը Հայաստանի Հանրապետությունում գտնվելու վայրի մոտակա ընտրական տեղամասի ընտրողների ցուցակ ընդգրկված անձանց թիվը 1479 է։ Հայաստանյան ընտրություններին հետևում են միջազգային լրատվամիջոցները։ Ֆրանս 24 լրատվամիջոցը գրում է, որ արտահերտ ընտրությունների նպատակն է վերջ դնել պատերազմից հետո Հայաստանում ստեղծված քաղաքական ճգնաժամին։ Ֆրանս 24-ը իր հոդվածում նաև ներկայացրել է քաղաքացիների տրամադրությունները, կապված այս կամ այն թեկնածուի հետ։ Associated Press գործակալությունը գրում է, որ 6 շաբաթ տևած պատերազմից և Ռուսաստանի միջնորդությամբ ստորագրված հրադադարից հետո Հայաստանում ցույցերի մեծ ալիք բարձրացավ, որը երկրի վարչապետին ստիպեց գնալ արտահերտ ընտրությունների։ Euronews-ը նույնպես իր ռեպորտաժում հայտնում է արտահերտ խորհրդարանական ընտրություններին հանգեցնող պատճառների և գլխավոր թեկնածուների մասին։ Ընտրություններին է անդրադարձել նաև BBC-ի ռուսական ծառայությունը, նաև ներկայացնելով հունիսի 7-ից 10-ը MPG ընկերության կատարած հարցման արդյունքները։ Ռուսական լրատվամիջոցներից 10 գործակալությունը հաղորդել է ընտրությունների մեկնարկի մասին, ներկայացրել է սոցիոլոգիական հարցումների ֆավորիտներին։ Real Novosti գործակալությունը ներկայացնում է արտահերտ ընտրություններ անցկացնելու պատճառները, թվարկում հիմնական խաղացողներին։ Գործակալությունը նաև տեսանյութ է հրապարակել Հանրապետության հրապարակից, նշելով, որ ընտրությունների առավոտյան Երևանում մտնոլորտը հանգիստ է։ Գորգոնզոյի Telegram-ի անալիքը նշում է, որ Հայաստանի արտահերտ խորհրդարանական ընտրությունների արդյունքներից է կախված ամբողջ Անդրկովկասի ապագա։ Շարունակում ենք ներկայացնել տարբեր ընտրատեղամասերում տիրող իրավիճակը։ Այժմ Գավառն է կապի մեջ, Քյավառ հեռուստաընկերությունից մեր գործընկեր Ալվարդ Մանուկյանը այժմ հաղորդում է։ Խնդրեմ, Ալվարդ, ինչ տեղեկություններ կայտնես։ Քրիստինա, ուրեմն տեղեկացնեմ, որ այս պահին ես գտնվում եմ 19-19 տեղամասում, որը տեղակայված է Գավառի համար 3 հիմնական դպրոցում, այստեղ ընտրատարածքի հանձնաժողովի նախագահը Դավիթ Զանգեզուրյանն է։ Տեղեկացնեմ, որ այստեղ գրանցված են 1996 ընտրողներ, ժամը 14:00-ի տվյալներով քվեարկել են արդեն 416-ը։ Տեղամասում իրավիճակը կառավարելի է, ընտրողները բավականին ակտիվ են։ Այժմ ես խոսքը կփոխանցեմ Դավիթ Զանգեզուրյանին, ով առավել մանրամասն կներկայացնի ընտրատարածքում տիրող իրավիճակը։ 19-19 տեղամասում առավոտ ժամը 7:00-ից անձնաժողովը սկսել է իր աշխատանքները։ Ժամը 8:00-ից տեղամասը բացվել է, և տեղամաս են այցելել միջազգային և տեղական դիտորդներ և վստահված անձինք։ Այս պահին ընտրությունը ընթանում է հանգիստ, ամեն ինչ նորմալ, որևէ խախտում չի արձանագրվել։
Քրիստինա, հավելեմ նաև, որ տեղամասում պահպանվում են նաև կորոնավիրուսի հետ կապված բոլոր պայմանները եւ հանձնաժողովի անդամները ընտրողներին կարողանում են ցուցաբերել համապատասխան տեղեկատվություն եւ կուտակումներ այստեղ կասեցիքան եւ նորմալ հունով ընթանում է ընտրությունը։ Եվ այս պահի տվյալներով, ինչպես փաստեց նախագահը, տեղում աշխատում են կստահված անձինք, այցելել են նաև միջազգային դիտորդներ, տեղական դիտորդների հետ մենք զրույց ունեցանք, բոլորը ներկայացնում են, որ այս պահի տվյալներով որևէ խախտում չի արձանագրվել։ Այսքանը։ Ցուն Ալվարդ, ես հիշեցնեմ, Գավառից հաղորդում էր Ալվարդ Մանուկյան, այժմ տեղափոխվենք Սևան 20:07 ընտրատեղամասից, մեզ հետ կապի մեջ է Սուրեն Բարսեղյանը, խնդրեմ Սուրեն, ինչ տեղեկություններ հայտնես։ Բարև ձեզ, Քրիստինե, ընդհանուր առմամբ այստեղ ընտրությունները ընթանում են բնականոն հունով, թիվ 20 ընտրատարածքային հանձնաժողովի տվյալներով, որը ընդգրկում է Սևան, ճամբարակ խոշորացված, Գեղամասար խոշորացված և Շողակաթ խոշորացված, այնուտև Նորակերտ, Մեծ Մասրիկ բնակավայրերը, այստեղ ոչ մի ընտրախախտում չի արձանագրվել մինչև այս պահը։ Այս պահի դրությամբ ես գտնվում եմ Սևան քաղաքի 20:07 տեղամասում, իմ զրուցակիցը Լուսինե Ղարիբյանն է, հանձնաժողովի նախագահը։ Եկի Լուսինե, խնդրեմ տեղեկացնել, միջև այս պահը ինչպես է ընթացել ընտրությունները, արդյոք որևիցե արտարոց դեպք արձանագրվել է, և արդյոք մեր ընտրողները, հատկապես տարիքով ընտրողները ունեն։ Նախ բարև ձեզ, ես ներկայացնում եմ թիվ 20:07 ընտրատեղամասի նախագահը, ժամը 7:00-ին սկսեցինք մեր առաջին նիստը, նիստի ներկային հանձնաժողովի բոլոր անդամները, 8 անդամները, ոստիկաններից մենք ընդունեցինք 4 պահարանը, մասնագետների սարքերը, և ըստ օրենքի, ինչպես որ կարգներ սահմանված, հանձնաժողովի անդամները կատարեցին իրենց գործառույթները, որոնք գրանցվեցին գրանցամատյանում, և բաժանվեց քրեաթերթիկները, ծրարները, և 8:00-ին մենք սկսեց տեղամասը հայտարարեցին բացված, որի մասին ես տեղյակ պահեցի կենտրոնական ընտրական տեղամասին, և 8:00-ին սկսեցինք մեր աշխատանքը։ Ընտրությունը կարծում է, մինչև այս պահի դրության ոչ մի խախտում չի գրանցվել մեզ մոտ, եղել են բոլոր կուսակցություններից գրեթե, բոլոր կուսակցություններից կան և ոստիկանական անձինք, և դիտորդներ, և տեղական դիտորդներ, միջազգային կազմակերպություններից են մեզ մոտ եղել։ Այս տեղամասում գրանցված է 1966 ընտրող գումարակի 7% լրացուցիչ ցուցակով, մինչև այս պահը ընտրությանը մասնակցել է 666%։ Մի փոքր ակտիվություն նկատվեց այսօրին այդ ժամանակահատվածում, իսկ հիմա արդեն ավելի հանգիստ է, ինչպես որ կարգի ընտրությունը դժվարություններ ունեցել։ Եղել են տարիքով մեծահասակներ, որոնք տեսողության խնդիրեր ունեցել, ողոքել են, որ չեն կարող միայնակ, այդ պահին իրենց ցանկությամբ օգնող է եղել իրենց, որն էլ գրանցվել է, բոլոր օգնողները մեր գրանցամատյանում գրանցված են։ Քրիստինա, շնորհակալություն, Տիգին Լուսինան, Քրիստինա, ինչպես նշեցինք, այս պահի դրությամբ ոչ մի խախտում չի գրանցվել, այսքանը։ Շնորհակալություն Սուրեն, ես հիշեցնեմ, Սուրեն Բարսեղյանը հաղորդում էր Սևանից, մենք պարբերաբար կմիանանք մարզեր և նոր տեղեկություններ կհաղորդենք, իսկ այժմ կապի մեջ կենտրոնական ընտրական հանձնաժողովն է, այնտեղ աշխատում է իմ գործընկեր Լիանա Ռաֆայելյանը, Լիանա, դու եթերում ես, և եթե այս պահի դրությամբ նոր տեղեկություններ ունես, ապա խնդրեմ։ Ողջույն Քրիստինե, ես կուզենայի կարճ ներկայացնել այն վերահսկման մեխանիզմները, որոնք քիչ առաջ ներկայացրին կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամները, խոսքը այն վերահսկողական մեխանիզմների մասին է, որոնք ներդրված են քվեարկության ընթացքում, որպեսզի քվեարկության ընթացքը, քվեարկությունը մաքսիմալ արդար և թափանցիկ լինի։ Նախ և առաջ ընտրական օրենսգրքի համաձայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամները պետք է լինեն տարբեր կուսակցությունների և կուսակցությունների դաշինքների ներկայացուցիչներ, դա ինքնին արդեն երաշխիք
է, որ միջադեպեր կամ անդրախախտումներ չեն լինի։ Երկրորդ հանգամանքը դրանք դիտորդներն են, ավելի քան 20, մոտ 2 տասնյակ միջազգային և 8 տեղական դիտորդական կազմակերպությունների ներկայացուցիչներ են գտնվում տեղամասերում, որոնք իրավունք ունեն տեսանկարահանել, ուղիղ եթերներ մտնել, օնլայն հեռարձակումներ իրականացնել քվեարկության պրոցեսից սեփական տեխնիկայով։ Բացի այդ, բոլոր ընտրատեղամասերը, համարաբոլոր ընտրատեղամասերը կահավորված են տեսախցիկներով։ Ես նշեմ, որ գործում է 1956 ընտրատեղամաս և դրանցից 1500-ից ավելիում կան տեսախցիկներ, դրանք աշխատում են անընդմեջ ռեժիմով։ Բացի այդ, կան նաև վստահված անձինք, եթե կուսակցություններում և կուսակցությունների դաշինքներում ընդգրկված է մոտավորապես 2500-ից ավելի տեխնացու մասնակից, նրանցից յուրաքանչյուրը տեսականորեն իրավունք ունի ունենալ 2 վստահված անձ, և այդ վստահված անձինք ամբողջ քվեարկության ընթացքում կարող են շրջել ցանկացած տեղամասում, տեսանկարահանել և կրկին օնլայն հեռարձակումներ իրականացնել սեփական տեխնիկայով տվյալ տեղամասերից։ Ես նշեմ, որ կենտրոնական դրական հանձնաժողովի անդամներից մեկը մի հետաքրքիր ոչ այնքան խախտում, այլ միջադեպ նշեց, որ քվեարկության ընթացքում մի դեպք է տեղի ունեցել, երբ ընտրողներից մեկը կոնկրետ կուսակցության լոգոտիպով վերնաշապիկով գնացել է քվեարկության, նրան խնդրել են դուրս գալ տեղամասից, վերնաշապիկը փոխել և հետ գալ, հայտնի չէ տվյալ ընտրողը հետ է եկել թե ոչ։ Ես կուզենայի նաև խոսել մեկ այլ հանգամանքի մասին, խոսքը ընտրատեղամասերում կենտրոնական դրական հանձնաժողովի կողմից իրականացված նախապատրաստական աշխատանքի մասին է։ Բանն այն է, որ այս ժամանակահատվածը նախընտրական ժամանակահատվածը եղել է աննախադեպ կարճ 12 օր, և այդ ընթացքում կենտրոնական դրական հանձնաժողովը, ինչպես քիչ առաջ նշեց ընտրական հանձնաժողովի քարտուղար Արմեն Սմբատյանը, կատարել է պարզապես տիտանական աշխատանք։ Եթե միայն թվերը նշեմ, դրանք արդեն որոշակի բան են ասում։ Այս ընթացքում տպվել է մոտավորապես 70 միլիոն քվեաթերթիկ և 600,000-ից ավելի տեղեկատվական թերթիկ և տեսահոլովակի հրապարակվել։ Այդ տեղեկատվական թերթիկները վերաբերել են ընտրակաշարք տալու, ստանալու անթույլատրելիության և, այսպես ասած, մոտիվացիոն քվեաթերթիկներ են եղել քվեարկությանը մասնակցելու համար։ Բացի այդ, կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատանքը որոշակի բարդացրել է այս տարվա COVID համաճարակը, բանն այն է, որ այն որոշակի կանոններ է պարտադրել և ընտրատեղամասերը պետք է կահավորվեին հատուկ պայմաններով։ Բացի այդ, ինչպես քիչ առաջ նշեց Արմեն Սմբատյանը, 2 միլիոնից ավելի թացանձարոցիկ է մատակարարվել տեղամասերին, որպեսզի յուրաքանչյուր ընտրողից հետո մաքրվի մատնահետքի տեղը։ Ավելի քան 1,700,000 դիմակ է մատակարարվել տեղամասերին, կրկին նույն հակահամաճարակային կանոնները պահպանելու նպատակով։ Բացի այդ, կենտրոնական տրական հանձնաժողովի անդամները այս կարճ ժամանակահատվածում հասցրել են մի քանի տասնյակ հազար ընտրական հանձնաժողովների նախագահների և նրանց անդամների վերապատրաստել։ Մոտավոր հաշվարկով դա անում է օրական 1,000-ից ավելի հանձնաժողովական, որոնց պետք էր հասցնել, նախապատրաստել և բավարար գիտելիքներ տալ ընտրության ընթացքը, քվեարկության ընթացքը մաքսիմալ գրագետ կազմակերպելու համար։ Հիշեցնեմ, որ ժամը 18-ին կրկին այստեղից տեղեկատվական կենտրոնում տեղի կունենա Մամուլի Ասուլիս, կներկայացվեն վերջին տվյալները քվեարկության ակտիվության վերաբերյալ, իսկ այս պահի դրությամբ թերևս ամենաակտիվ քվեարկած մարզը Սյունիքն է, որտեղ գրանցվել է 33% ակտիվություն, և ամենապասիվը Շիրակի մարզն է, 21+1.2% ակտիվությամբ։ Քրիստինե, շնորհակալություն Լիանա, ես հիշեցնեմ, կենտրոնական ընտրական հանձնաժողովից հաղորդում էր Լիանա Ռաֆայելյանը, և մենք պարբերաբար կմիանանք նրան նոր տեղեկություններ ստանալու։ Համավարակի մասին, 3 կատարվել է 3410 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 60 նոր դեպք, ունենք 50 առողջացած և 3 մահվան դեպք, վարակակիրներից մեկը մահացել է այլ հիվանդությունից։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 2585 պացիենտ։ Շանթի եթերում լրատվությունը այսքանն էր, հորիզոնի հաջորդ թողարկումը ժամը 17-ին է, հիշեցնեմ նաև, որ ընտրատեղամասերը կփակվեն ժամը 20-ին, այդ ժամից սկսած հորիզոնը պարբերաբար օնլայն ռեժիմով կներկայացնի քվեաթերթիկները հաշվելու գործընթացը։
օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.